Իրանի նոր կառավարության հայտարարած առաջնահերթություններից է հարևան պետությունների հետ կապերի զարգացումն ու խորացումը։ Ենթադրվում է, որ դրանով կթեթևանա նաև արևմուտքի պատժամիջոցների ազդեցությունը։ Այդ նպատակին հասնելու համար Իրանը մեծապես կարևորվել է նոյեմբերի վերջերին Թուրքմենստանի մայրաքաղաք Աշխաբադում կայացած տնտեսական համագործակցության կազմակերպության 15-րդ նիստը, որի հիմնադիր անդամ պետություններից է Իրանը։ Կազմակերպությունը, որը Իրանի, Թուրքիայի և Պակիստանի գլխավորությամբ ստեղծվել է 1985 թվականին, Մերձավոր Արևելքի և Կենտրոնական Ասիայի տարածաշրջաններում համագործակցության հարթակ է։ Նախագահ Էբրահիմ Ռայսին, հանդես գալով գազմակերպության նիստին, հիշատակել է նաև Հարավային Կովկասը։ Խոսելով մի շարք խոստումնալից ծրագրերի մասին, ինչպիսներից է Պարսից ծոցը Սև ծովին կապող ճանապարհը, նա շեշտել է կայունության գործոնը, կոչանալով հարգել միմյանց տարածքային ամբողջականությունն ու զերծ մնալ հետագա սրացումներից։ Սակայն Իրանի համար թերևս ամենակարևորը մի շարք երկրների, մասնավորապես Ադրբեջանի, Թուրքիայի և Թուրքմենստանի հետ բանակցություններն էին, որոնց ընթացքում Ռայսին փորձում էր շահավետ պայմանավորվածությունների հասնել։ Ինչպես ավելի ուշ խոստովանել է Ռայսին, Թեհրանը տպավորություն ուներ, որ մի շարք պետությունների հետ կան որոշ խնդիրներ, սակայն բանակցությունների արդյունքում դրանք հեշտությամբ լուծվեցին։ Անշուշտ այդ առանցքում կարևոր է հիշել Թեհրանի և Բաքվի հարաբերությունները, որոնք վերջերս էականորեն սրվել էին։ Հանդիպումների արդյունքում Իրանը գազային նոր գործարք է կնքել Ադրբեջանի և Թուրքմենստանի հետ, ինչը որոշ իրանական լրատվամիջոցներում տնտեսական դժվարություն ների պայմաններում ընկալվել է փակուղուց դուրս գալու միջոց։ Համաձայն եռակողմ համաձայնագրի, Թուրքմենստանը Իրանի տարածքով տարեկան 1.5-ից մինչև 2 միլիարդ խորանարդ մետր գազ է արտահանելու և այն մեկնարկելու է մոտ ժամանակներում։ Իրանը միանգամից հաշվել են դրա տնտեսական օգուտները, նշելով, որ առաջին հերթին այն կնպաստի միանգամից 5 հյուսիսային նահանգի գազի կարիքները հոգալուն, սակայն հիմնականում խոսել են Իրանի տարածքով տարածման նշանակության մասին, որն անչափ կարևոր է Իրանի ազդեցության համար։ Էներգետիկ հարցերով Ցագետ Մոհամադ Սադեղ Թարաբի Ֆարդը, շեշտելով Իրանի տարածքով անցնող նոր գազատարի տնտեսական բաղադրիչը, հիշատակել է նաև նախորդ շաբաթ Բաքվի հետ կնքված եւս մեկ համաձայնագիր, որով Բաքուն Նախիջևան գազ է արտահանելու նորից Իրանի տարածքով։ Մերձիշխանական մամուլում գովելով նոր կառավարության հաջողությունները, դրանք պայմանավորել են դիվանագիտության ակտիվ աշխատանքով։ Իրանի տարածքով անցնող տարածքի ուղիների զարգացումը շատ է կարևորվում այդ երկրում, անգամ մտավախություններ են հնչում, որ տարածաշրջանի մրցակիցները տեղ գերազանցում են Թեհրանին։ Տարածքի ուղիների զարգացմանը միտված Իրանի ազգային մեգանախագծերից համարվող Չաբահար Սերախս երկաթուղու կառուցումը, որը կապելով երկրի հարավը հյուսիսարևելքին, այնուհետև միանալու է Թուրքմենստանին։ Երկաթգծը, որը ձգվելու է 1350 կիլոմետր և ունենալու 133 կամուրջ, 35 թունել, կմիացնի Հնդկական օվկիանոսը Կենտրոնական Ասիային։ Ներկայում, սակայն, ելնելով ֆինանսական սուղ միջոցներից, Իրանի կառավարությունը փորձում է ավարտին հասցնել առաջին փուլի շինարարությունը, որն ունի 630 կիլոմետր երկարություն։ Տնտեսագետ Մոհամադ Ջավադ Շահջուին տնտեսական դժվարությունների պարագայում հորդորում է ուժ գտնել և հնարավորինս արագ ավարտել շինարարությունը, որը կհանգեցնի տնտեսական մեծ օգուտների։ Իրանը միանշանակ հայտնվեր շատ ավելի շահեկան տնտեսական վիճակում, եթե չլինեին արևմուտքի սահմանած պատժամիջոցները։ Իդեպ այդ մասին ներկայում Վիեննայի միջուկային գործարքի շուրջ ընթանում են 5+1 բանակցություններ։ Իրանի կողմից բանակցող արտգործնախարար Ալի Բաղերին արդեն փոխանցել է Թեհրանի երկու հիմնական առաջարկները, որոնք վերաբերում են պատժամիջոցների չեղարկման ու միջուկային խնդրին։ Նոյեմբերի 28-ից մեկնարկած խորհրդաժողովներին Իրանը շեշտադրում է սահմանափակումների վերացումը և հորդորում վերադառնալ բանակցությունների այն կետին, որտեղից դրանք խափանվել էին։ Որոշ վերապահումներով հանդերձ Թեհրանը այդ գործում ստանում է Մոսկվայի և Պեկինի աջակցությունը։ Ուշագրավ է, որ արևմուտքը պնդում է, որ Իրանը շարունակում է մինչև 20% ուրանի հարստացումը և պահանջում մշտադիտարկում իրականացնել։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի կարծիքով էլ Իրանը պարզապես պատրաստ չէ բանակցություններին և փորձում է ժամանակ շահել։ Դեկտեմբերի 1-ին ռազմական փոխհարաձգություններ տեղի ունեցել Իրանի և Աֆղանստանի սահմանին, Իրանցի և Թալիբ սահմանապահների միջև, որը հետագայում թյուրիմացություն է որակվել։ Բանն այն է, որ Իրանը Աֆղանստանի սահմանից մի քանի 100 մետր հեռավորությամբ սեփական տարածքում անվտանգության պատ է կառուցել, և Իրանցի գյուղատնտեսները այդ պահին հատելով պատը հայտնվել են Թալիբների ուշադրության կենտրոնում։ Վերջինները կարծել են, թե հենց այդ պատն է երկու երկրների միջև սահմանը։ Ըստ իրանական աղբյուրների, Թալիբ ղեկավարները հորդորել են հետ այսու ավելի ուշադիր լինել։